Հենց մտնես Քյավառ, երկրորդ փողոցից աչ ես թեքվում, առաջանում ես մինչև տաճկի Վարուժենց տուն, այնտեղից ձախով կիջնես մինչև մամիկենց պապիկի տուն, հետո այդտեղից էլ վերև կբարձրանաս մի 100 մետր կհասնես Վաղոյենց տուն։ Կզանգես, Վաղոն քեզ կդիմավորի։ Չեմ կոնավող պիրես, ես արդեն երևանցի եմ, հենց նոր նորակառու շենքում բնակարան ունեցա։ Շահիր երազանքդ մեկ սպինով, նոր բնակարան, նոր ավտոմեքենա կամ անմոռանալի ուղևորություն, պարզապես խաղաս լոտ խաղեր, հավաքված տոմսերով մասնակցիր խաղարկությանը և դարձրու երազանքդ իրական, աջարաբեթ.am, միշտ ստացիր ավելին։ Տեկեղազային խորհրդարանն ամփոփեց աշխատանքները, թեև արտահերթ նիստ դեռևս կա, եւ այսօր հարկային օրենսգրքի արդեն քննարկումներն են եզրափակվեցին, ընդհանուր առմամբ աշխատանքը արդյոք այնքան էր արդյունավետ, որքան որ անհրաժեշտ էր։ Կարծում եմ առաջին նստաշրջանի աշխատանքների համար բավականաչափ արդյունավետ էր, մանավանդ վերջին մի քանի ամիսներին խորհրդարանի աշխատանքները, որովհետև առաջին ամիսներին ավելի շատ կառավարության աշխատանքներ խորհրդարանում երևում։ Ես ընդհանուր առմամբ գոհեմ թե խորհրդարանի աշխատանքներից, թե կառավարող մեծամասնության և քաղաքական փոքրամասնության համատեղ աշխատանքներից։ Այսօր պատգամավոր Սիսակ Գաբրիելյանն էլ նշեց, որ մենք այս 5 ամսվա ընթացքում ավելի շատ նախագիծ ենք ընդունել ընդդիմության ներկայացրած, կամ կոնկրետ այնքան, որքան նախորդ 5 տարին միասին վերցրած նախորդ խորհրդարանը, եւ ես կարծում եմ, որ դա խորհրդարանական բոլորովին նոր մշակույթ է։ Դառնալով այլ հարցերի, Տիկին Ղազարյան հիմա մամուլում բարբերաբար գրվում է, ինչպես նաև անդիմադիր, թե պատգամավորներ, թե այլ գործիչներ նշում են, որ իշխանությունը ցանկանում է ամենքեր Վահե Գրիգորյանի սահմանադրական դատարանի նախագահ դարձնել, եւ պատահական չէ նաև նրա հայտարարությունը, եւ կարծիք են հայտնում, որ Գրիգորյանի հայտարարությունը ուզուրպացիա էր իշխանության, եւ նա ցանկանում է դատական այդ մարմնի սահմանադրական դատարանի նախագահ դառնալ, եւ այսպես ընկալումները այլ են, այսինքն իրեն կարծում են, որ դա օրենքից դուրս է եղել։ Իրենք լավ չպատկերացրեցի ով եմ, բայց այնուամենայնիվ այդ իրավիճակի հետ կապված ուղղակի մեկնաբանել, որ սահմանադրական դատարանը որևէ կերպ ոչ կառավարությունից, ոչ ազգային ժողովից կախված չէ, բացի միայն ընտրության գործընթացից, որը տեղի է ունեցել, հետևաբար արդեն դա դատաիրավական համակարգի իր անկախ լուծելի խնդիրն է։ Ինչ վերաբերում է Վահե Գրիգորյանի հայտարարությանը, կարծում եմ, որ դա պետք է ավելի շատ սահմանադրական գետների տիրույթում լինի, այնուամենայնիվ երևի արդեն գիտեք, որ մեզ համար նույնպես անակնկալ էր, գոնե հազամ ինձ համար, եւ անկախ նրանից, թե ինչպես ենք վերաբերվում այս հայտարարությանը, պարզաբար հայտարարությունը հիմքեր ուներ այդպեսին լինելու, քանի որ մանավանդ իրավական դաշտում այսպիսի քննարկումներ են տեղի ունենում, եւ մի իրավաբանների եւ սահմանադրագետների մի մեծ խումբ ասում է, որ այդ կարծիքը ճիշտ է, մի ուրիշ խումբ ասում է, որ ճիշտ է, եւ բավականին լայն մեկնաբանությունների տեղի է տալիս, այսինքն մեծ դարընթերցումների տեղի է տալիս, այնուամենայնիվ պետք է հասկանալ, թե ով է պատասխանատուն այս ամենի, որ հնարավորություն է տրվել այսքան մեծ դարընթերցման սահմանադրության, որովհետեւ սահմանադրությունը ի վերջո գեղարվեստական գրականություն չէ, որ ինչքան շատ դարընթերցում լինի, այնքան լավ։ Այս հարցում ավելի շատ պետք է գտնել այդ պատասխանատուին, իսկ պատասխանատուի տեղը կարծես թե մենք գիտենք, եւ ի վերջո պետք է այդ սահմանադրությունը իստ մեն պես էր գրվել, կարծես թե մինչև սահմանադրական դատարանի նախագահի թոշակի գնալը որևէ քաղաքական իրողություն չի փոխվելու երկրում, հենց այդ միտումով էլ գրվել է, դրա համար այդքան ամփույթ են եղել այդ դերերի, դերաբաշխումների անվանումների հարցում, ինչը հիմք է տվել այս պահին նման եզրակացության գալ, ինչը բոլոր հիմքերը տրամաբանական առնվազն հիմքերը ունի։ Այս իրավիճակում ձեզ Հրաչ Թոմասյանն իսկապես օրենքի խախտմամբ է սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնը զբաղեցրել, եւ արդյոք հիմա պետք է հրաժարական ներկայացնի, եթե իսկապես որոշակի խախտում է եղել, այդ դեպքում ձեզ ինչու են շարունակում մնալ այդ պաշտոնում, ի տարբերություն Գագիկ Հարությունյանի, ում հետ կապված ըստեյության օրենքի մասով խնդիրներ կարծես թե չկային, չէին բարձրաձայնվում այդ մասին, բայց նա հրաժարական ներկայացրեց վարչապետի հայտնի հայտարարությունից հետո։ Մինչդեռ Հրաչ Թոմասյանը շարունակում է պաշտոնավարել։ Հրաչ Թոմասյանի սահմանադրական դատարանի նախագահ դառնալու հենց այդ դրվագի հետ կապված արդեն սահմանադրականության հետ կապված խնդիրներ կային, բայց ես չեմ ուզում անդրադառնալ եւ վերադառնալ այդ ժամանակաշրջան ու քննարկել, թե ինչ էին այդ խնդիրներն առաջացել։ Ես հենց այդ մասին էի խոսում, երբ ասում եմ, որ պետք է
սահմանադրության մշակող առնվազն աշխատող է այդ փաստաթղթի վրա, որ առաջացրել է այսպիսի խնդիրներ սահմանադրական, ինքը պետք է իր վրա քաղաքական պատասխանատվություն ստանձնի, հրաժարական տալու և թույլ տալու, որ այդ կառույցը աշխատի, որովհետև երբ օրինակ կառավարությունը լավ չի աշխատում, մենք կամ ինչ-որ նման վրիպումներ է թույլ տալիս, որը կազուսի առաջ է կանգնեցնում երկիրը, մենք ակնկալում ենք, չէ, որ քաղաքական պատասխանատվություն կստանձնի իր վատ աշխատանքի համար հրաժարական կտա։ Այս դեպքում առնվազն պատասխանատվության հարցը կա, և ես կարծում եմ, որ այո, պետք է հրաժարական տա Հրաչ Թովմասյանը, բայց ինչպես դուք ասացիք, որ դա այս պահին բոլորովին այլ տիրույթում է, իմ կարծիքը չի, որ դա որոշելու է, այնուամենայնիվ Վահե Գրիգորյանի հայտարարությունն էլ դեռևս շարունակում է ուժի մեջ մնալ, և որևէ վերջնական հերքում այ մյուս կողմից դեռևս չի լսվել։ Երեք Ռոբերտ Քոչյանը հարցազրույց է տվել, որի ժամանակ անդրադարձել է Արցախի խնդրի, նշել է, որ երբ դարձել է Արցախի ղեկավարը, Արցախի տարածքի ուղիղ կեսը օկուպացված է եղել ադրբեջանական զինուժի կողմից, երբ ավարտվել է պատերազմը, ազատագրված էր ոչ միայն ամբողջ Ղարաբաղը, այլ նաև 7 շրջան, նա նշել է, որ հող հանձնող չէ, այլ հող գրավող է։ Ինչպես եք այս խոսքերը մեկնաբանում, և նաև արցաստիլույթում արդեն որոշակի քննարկումներ կան, որ գրավել բառը այնքան էլ այս դեպքում տեղին չէր, դուք ինչ եք կարծում, տեղին էր թե ոչ։ Պետք է անկեղծորեն խոստովանեմ, որ ոչ հարցազրույցը, ոչ արցաստիլույթի քննարկումները դեռևս չեմ տեսել։ Այս խոսքերը, որ առաջի անգամ էի լսում, իմ մեկնաբանությունը իհարկե գրավել, ազատագրել հարցի շուրջ չեմ խոսի, որովհետև դրա շուրջ շատ երկար խոսել ենք, խոսվում է և դեռ կխոսվի։ Ես ուղղակի ուզում եմ արձանագրել, որ կարծես թե Արցախյան պատերազմը, որ նաև Հայաստանի Հանրապետության հարցն էր, որ նաև հայկական հայ զինվորների, Հայաստանից գնացած մարտական ուժերի հարցն էր, այդ կարգավորումը ստացել է ոչ այն ժամանակ, երբ Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի նախագահ է եղել, և միմիայն իրեն վերագրելը կարծես թե այդքան էլ ազնիվ չի։ Ընդհանուր առմամբ, բայց խնդիր տեսնում եք այդ առումով, երբ Քոչարյանը նշում է, որ հող հանձնող չէ, այլ հող գրավող է։ Ես որևէ խնդիր իր հայտարարությունների հետ ուղղակի այդպես չեմ կարող ունենալ, որովհետև ի վերջո քաղաքացի հայտարարություններ է անում, բոլորը կարող են անել։ Հարցազրույցից մեկ դրվագ էլ հարցին, թե ինչու քաղաքական գնահատական չի տվել առաջին նախագահի իշխանությանը, Քոչարյանը նշել է, որ նախընտրել է երկրի առջև կանգնած հրատապ խնդիրների լուծումով զբաղվել, ոչ թե անցյալով, և այդ որոշման համար հիմա էլ չի փոշմանում, նա նշել է, չի փոշմանում, որովհետև պատմության մեջ մնալու է ոչ թե այն, ինչ կատարվում է իր հետ, այլ դա մնալու է որպես այսօրվա իշխանությունների խայտառակությունը, պատմության մեջ մնալու է հետևյալը, ինչ վիճակում է ընդունել ինքը երկիրը և ինչ վիճակում է հանձնել։ Եվ նաև այսինքն այստեղ ասորվա իշխանությունների խայտարակությունը այդպես է բնորոշել, սրան ինչպես կարծականք եք։ Իհարկե երկրի ընդունելության և հանձնման արարողակարգի հետ կապված շատ տարօրինակ հայտարարություն է, որ էլի պետք է նշեմ, առաջին անգամ ձեզնից լսեցի, չգիտեմ ինչպես դա մեկնաբանել, ինչ այդ արարողությունը ոնց է տեղի ունենում, այնուամենայնիվ այս քաղաքական թիմը դեռևս մի տարի է, որ կառավարում է, դեռևս մասամբ մի տարի, հա, նույնիսկ մասերի բաժանված, որ որոշի մասնով մի տարի էլ չկա, կառավարումը չի վերջացել, գնահատական տալը հիմա շատ անշնորհակալ գործ կլինի, կվերջացնի, երբ որ ընտրություններով կհեռանա կառավարումից, այն ժամանակ կկարողանանք գնահատական, նաև պատմական գնահատական տալ, ինչու ոչ, հիմա այս մասին մեկնաբանելու իմաստ չկա, լուրջ չեմ համարում այդ գործով զբաղվելը։ Հիմա պարբերաբար բողոքի ակցիաներ են տեղի ունենում, որոնց ժամանակ մեղադրվում է իշխանությունը աշխատանք իրականացնելու տարբեր ասպարեզներում, թե արտաքին, թե ներքին ձախողումների համար, տարբեր կառույցներ, նոր ձևավորվող ուժեր ակցիաներ են իրականացնում բողոքի, դուք ինչպես եք վերաբերում այս ակցիաներին, արդյոք իսկապես ձեզ սրանք տեղին
լինեն, ինքնաբուխ են եւ կարող են որոշակի այսպես դրական անդրադարձ ունենալ իշխանության վրա, թե ես պարզապես ուղղորդված են։ Անկեղծ ասած, քանի որ դուք չեք մասնավորեսում, ես էլ չեմ կարող մասնավոր գնահատական տալ։ Վետո, օրինակ վետո շարժում։ Եթե տեղի են ունենում քաղաքացիական ակցիաներ, ձևավորվում են քաղաքացիական խմբեր, ովքեր որոշ հարցերի շուրջ որոշ գնահատականներ են տալիս, օրինակ ինչպես ընդդեմ համահարթարկման քաղաքացիական նախաձեռնություն, թույլ տվեք օրինակ բոլորովին այլ տեղ բերել, իրենցից մի մասը կարող է ինքնաբուխ լինել, կարող է ինքնաբուխ չլինել, ես դա այդպես առաջնահերթ խնդիր չեմ համարում։ Շատ լավ է, որ զարգացումներ են տեղի ունենում, որ քաղաքացիական գնահատականներ են տրվում, խոսքի հնչում, այնուամենայնիվ ոչ մի բանից ավելի լավ է ինչ որ շարժումներ ունենալը, քաղաքացիական դաշտը, քաղաքական դաշտը դրանից միայն կարող է շահել։ Իսկ իշխանության համար վտանգ տեսնում եք, երբ տարբեր խմբեր, կուսակցություններ, նոր ձևավորվող, ինչպես նաև քաղաքացիական ուժեր այս կամ այն հարցում քննադատում են եւ անդադար տարբեր հատվածներում քաղաքի բողոքի ակցիաներ են տեղի ունենում, սա կարող է իշխանության համար որոշակի սպառնալիք, թե ոչ։ Վտանգը որն է, սպանելու են, ուտելու են, ինչ են անելու։ Վատագույն դեպքում մյուս ընտրություններում իշխանությունը չի անցնելու, մեծամասնություն չի ունենալու այս պահին կառավարող ուժը, եթե քաղաքական թիմերը, քաղաքացիական շարժումները, որոնք կվերածվեն, կվերաձևակերպեն որպես քաղաքական կուսակցություններ, մյուս ընտրություններում հաղթանակ կտանեն, ես միայն շնորհավոր եմ իրենց, իսկ առայժմ այդ դարձյալ պետք է ասեմ, որ այդ գնահատականները տանելը տալը անշնորհակալ գործ է եւ 5 տարի հետո միայն քաղաքացի կամ 4.5 արդեն քաղաքացիները հնարավորություն կունենան իրենց քվեով այդ գնահատական տալու, և ես ցանկացած գնահատականի հետ հաշտ կլինեմ։